Ընկերներ ջան, բարի օր, ձեզ հետ կրկին ձեր սիրելի խորհրդատուն է իր փոքրիկ պատվերով։ Պատվերս այս անգամ իրոք որ շատ փոքրիկ է, բայց չեմ ուզում խախտել բարի ավանդույթը եւ ուզում եմ սիրով կիսվել ձեզ հետ։ Նախ ուզում եմ ցույց տալ, որ արդեն ստացել ենք մեր նոր կատալոգը, որը այս տարվա երկրորդ կատալոգն է թվով, կգործի հունվարի 26-ից մինչև փետրվարի 15 տնկա ժամանակահատվածը, ի դեպ նրանց համար, ովքեր որ հետաքրքրված են գնումներով եւ գրանցումով, բոլոր օգտակար հղումները կլինեն վիդեոյի ներքևում։ Կատալոգը այս անգամ շատ հաստ է։ Ինձ թվում էր, թե ինչ որ նոր բաներ են ավելացրել, բայց համեմատելով հնի հետ հասկացա, որ զգում եք ինչքան հաստ է, սա վերևինը նորն է։ Նույն թիվն է, պարզապես փոխվել է թղթի որակը, ըստ երևույթին ավելի, չգիտեմ, լավացել է թե վատացել է, բայց որ ծանրացել է, դա հաստատ։ Բայց պատճառն ինչ է, որ այսպես չաղացել է, գուցե տոներն են, տոներից հետո է, կատալոգի վրա էլ է անդրադարձել, ինչևէ, անցանք առաջ։ Արդեն պաստառից հասկանում եք, թե ինչին է նվիրված կատալոգը։ Ունենք նորույթներ, որոնք հենց այս շրջանի համար են նախատեսվում շատ սահմանափակ քանակությամբ։ Կատալոգի հղում, ի դեպ, էլի կա նկարագրությունում, կարող եք նայել, թերթել, ծանոթանալ եւ շատ լավ գեղեցիկ նվեր է առաջարկում խորհրդանշական տոներին երևի թե ընդառաջ Սանզանիա բույրերը կանանց եւ տղամարդկանց համար, երկուսից մեկը ձեր ընտրությամբ ձեր առաջին գնումների համար, որպես շնորհակալություն, որ ընտրել եք մեր ընկերության օնլայն խանութը։ Ահա, սա ինչ վերաբերում է կատալոգին։ Հիշեցնեմ, որ բոլոր նրանք, ովքեր հետաքրքրված են գնումներով եւ գրանցումով, բոլոր օգտակար հղումները եւ իմ կոնտակտները վիդեոյի ներքևում կարող եք գտնել եւ շատ արագ անցնենք գնումներին, շատ կարճ կլինելու վիդեոն, քանի որ տեսնում եք, որ առանձնապես բան չունեմ։ Ուրեմն ուզում եմ ցույց տալ ձեզ այս հավաքածուն։ 4 կտորից բաղկացած մեր հայտնի Grand Prix հավաքածուն է ձեռքերի խնամքի միջոցներ, որի առաջին քայլը քիմիական պիլինգն է, երկրորդը սկրաբն է, երրորդը արդեն կրեմն է։ Երկու տեսակի կրեմ է, ինչպես տեսնում եք։ Սկզբում, երբ նայել էի ակցիան, լավ չէի հասկացել, ինձ թվում էր սովորաբար այսպես 3 հատով է գալիս, 3 հատով պիտի լինի, բայց մեծ է զարմանքս, երբ հասկացա, որ այն գինը, որը առաջարկվում էր, կարծեմ թե կատալոգի գնով 2690 դրամ առաջարկվում էր 4 կտորի համար, պարզվեց։ Եվ այն մարդը, որ պատվիրել է, պատվիրել է 3 հատով, եւ իր համար էլ անակնկալ կլինի, որ իր հավաքածուն այս գեղեցիկ գնով պարունակում է 3, ոչ թե 3, այլ 4 կտոր ապրանք, որը շատ հաճելի է։ Կրեմները հրաշալի են, ես միշտ վերցնում եմ, իմ գնումներում եւս տեսել եք։ 10 արտիկուլներն ասեմ՝ 13,94, 95, 96 եւ պետք է լինի 97, այո։ Ահա։ Անցանք առաջ։ Այստեղ La Crème-ի հոտազերծիչ միջոցն է, որը 3551 արտիկոլը, որը պատվեր է, անանուխով է, ես առանձնապես անանուխի սիրահար չեմ, գիտեք, այսպես La Crème-ը իմ սիրելի գելերի շարքն է, բայց սա ինձ համար չէ, 3548 պատվեր է երեքն էլ։ Այստեղ ունենք մեր ավանդական հայկականը, որը ի դեպ մեր տնտեսական միջոցներն էլ 3 հատի դեպքում շատ մեծ քանակությամբ ապրանքների բավականին հարմար գնով էր տալիս։ Սա էլ պատվեր է, թեյ ծառի յուղով այս ցեցե կրեմը, որը շատ լավ 66-60 տոնն է էլի, որը շատ լավ հատկապես համապատասխանում է յուղոտ եւ կոմբինացած մաշկի համար։ Իր մասին շատ շատ եմ խոսել, շատ չխորանամ, շատ լավ միջոց է։ Եվ այստեղ մնաց այս երեքը, որոնք իմ անձնական պատվերներն են այս անգամ։ Աղջիկների համար վերցրել եմ այսպիսի միջոց 3+, որը չգիտես ինչի, երևի թե գնաց լույսերը, մի րոպե։ Երևի թե այս ցրտերով պայմանավորված ինչ որ կոնսիստենցիան փոխվում է ու գույնն էլ է փոխվում, նախորդն էլ որ վերցրել ենք ինչ որ տարօրինակ գույներ է ստացել, բայց որակը դրանից չէր տուժել։ Արտիկուլը 3266, դեղցի հոտով է, շատ լավն է։ Եվ այստեղ վերցրել եմ քուրքումայի շիճուկը, որի հետ նվեր եկել է քուրքումայի այս մեկ անգամյա օգտագործման դիմակը, որը չեմ օգտագործել, առաջին անգամ եմ օգտագործելու։ Օգտագործել եմ եւ նախորդ վիդեոյում, եթե նայել եք, տեսած կլինեք դատարկ մեջ, ոսկու նանոմասնիկներով է, որը շատ-շատ էի հավանել։ Սրա կոդն էլ եկեք ասեմ 12860, թեև եթե ինչ-որ մի միջոց գնում է կուրկումայից, ինքը ավտոմատ ձեզ առաջարկելու է 10 դրամով։ Շարքը շատ լավն է։ Շարքի մասին ընդամենը նախորդ վիդեոյում խոսել եմ։ Այս շիճուկը ինչով եմ ինձ շատ դուր գալիս։ Առաջին անգամ չի որ վերցնում եմ, էլի վերցրել եմ։ Այս շիճուկն ունի 2859 է կոդը։ Շիճուկը ունի կրեմա նման, օй, այսպես կրեմա նման է, ի տարբերություն մյուս շիճուկների, բայց դե սովորական կրեմներից բնականաբար շարքը ընդհանուր շատ լավ հոտ ունի, սովորական կրեմներից ավելի ինչպես են ասում, ջրիկ, հա, բայց շատ լավ սնուցում է մաշկը։ Իր մեջ ինչ ունի, նախ տարիքային է, ասեմ, շարքը ընդհանուր 35 պլյուս է, եղեք ուշադիր, իր մեջ ունի վիտամին C, վիտամին B3, նույնինքն նիացինամիդ եւ վիտամին E, որոնք պաշտպանում են մաշկը ազատ ռադիկալների, պիգմենտացիայի դեմ են, բնականաբար վիտամին C-ն ունի նաև սպիտակեցնող հատկություն, սպիտակեցնում են, տոնը ավելի լավացնում են եւ նպաստում են կոլագենի եւ ցերամիդների արտադրությանը։ Եթե չգիտեք, իմացեք, որ շիճուկները օգտագործում են կրեմների տակ, միայն շիճուկը օգտագործելը այդքան էլ էֆեկտիվ չէ։ Բայց եթե ունեք յուղոտ մաշկ, հնարավոր է ձեզ միայն շիճուկն էլ բավարար լինի, բայց եթե ունեք նորմալ կամ չոր մաշկ, անպայման օգտագործեք կրեմներ շիճուկից հետո եւ դա արեք երեկոյան ժամերին, քանի որ շիճուկը ավելի լավ ու արդյունավետ աշխատում է, երբ դուք քնած եք, ինչքան էլ տարօրինակ թվա։ Մի խոսքով, 2859 կոդը, այսքանը կարճլիկ պատվերս։ Շնորհակալ եմ, որ նայեցիք, շնորհակալ եմ, որ ինձ հետ եք։ Հիշեցնեմ, որ բոլոր օգտակար հղումները վիդեոյի ներքևում են, իմ կոնտակտները եւս։ Բոլորիդ մաղթում եմ լավ օր եւ հաճելի գնումներ։